Ես Աննան եմ, Զաքոյան, հանդիսանում եմ Prime Projekt ընկերության հիմնադիրը և տնօրենը։ Մի փոքր ներկայացնեմ ձեզ, ինչով ենք մենք զբաղվում։ Ընկերությունը օգնում է տարբեր չափսի ընկերությունների տարբեր ոլորտներում, որպեսզի իրանք իրանց աշխատանքը ավելի էֆեկտիվ սարքեն և կարողանան իրանց պրոդուկտը կամ սերվիզը ավելի արագ թողարկեն շուկա և ստանան շուկայի հետադարձ ոնց որ կապը, և դրանով նաև հասկանան ինչքանով լավն է իրանց պրոդուկտը։ Եվ բնականաբար լինելով հիմնադիր, լինելով տնօրեն, կարող եք պատկերացնել ինչքան մեծ ծավալի գործ արվում, բացի նրանից, որ մենք ունենք մեր ենթադրենք հաճախորդները, որոնք հանդիսանում են ընկերություններ, որոնք կարան լինեն շատ մեծ չափսի, ունենան մեծ խնդիրներ, տարբեր տեսակի, թիմի մակարդակով, հաղ ղեկավարության մակարդակով, նաև դա ներքին թիմն է, որը ոնց որ շատ մեծ աջակցության կարիք ունի, այնտեղ ֆինանսական խնդիրներ կարան լինեն, այնտեղ վաճառքի նոր ենթարենք հաճախորդներ բերելու հարցերն է, մարքեթինգ եւ այլն եւ այլն։ Այսինքն բավականին ծառայաբեռնված աշխատանք է։ Նաև մյուս կողմից ոնց որ դա մի կողմն է, այնտեղ նաև մենք անում ենք, սա էլ միգուցե նշեմ, անում ենք տրեյնինգներ, հա, ինչ-որ կոնսուլտացիաներ անհատների համար, այսինքն դա էլ երկրորդ ճյուղն է, անում ենք վեբինարներ, կրթական ծրագրեր ունենք եւ այլն, այսինքն շատ-շատ բազմազան է, հա, մեր ծառայությունների, այսպես ասած, շրջանակը։ Եվ մյուս կողմից բնականաբար հանդիսանում եմ կին եւ մայր, ունեմ երկու փոքր երեխա, մեկը 7, երկուսն էլ տղա են, իդեպ, մեկը 7 տարեկան, առաջի դասարանը, մյուսն էլ 2 տարեկան, 2-ը 4, ու ինքը ոնց որ տանն է իր դայակի հետ։ Բնական է, որ այս տարիքը այն տարիքն է, որ իրանք ոնց որ ծնողների կարիքը շատ ունեն, բայց ես էլ ոնց որ փորձում եմ, հա, երկուսն էլ ինչ-որ ձևով համատեղեմ, որովհետև չես կարող մեկը մյուսի հաշվին անել, և նույն ժամանակ էլ հասկանում ենք, որ ընկերությունը առանց իր տնօրենի չի կարա, տենց դու չես կարող այսօր ասել, ես չեմ գալիս աշխատանքի և այլն, որովհետև բոլորը շատ բան է քեզ այնց կախված, դու ամեն պահին հասանելի ես, թե գուցեև երեխաներիդ հետ էս կարող է ինչ-որ զանգ գա, թե կլիենտից, թե քո աշխատակիցներից, և դու պետք է պատասխանես, որովհետև դրանից շատ-շատ այլ բաներ են կախված, այսինքն այդտեղ շատ դեպքերում լինում է այդ ոնց որ որտեղ է աշխատանքը վերջանում, որտեղ է սկսվում անձնական կյանքը, այդ ամենամեծ հարցը կարելի ասել, որտեղ հիմա այդ ամբողջը այսպես խառնված է, որտեղ ենթադրենք առավոտյան սկսում է իմ օրը, ենթադրենք այդ մեյլերը ստուգելուց, ասենք այնտեղ կոմենտներ գրելուց, ով ինչ է հարցրել, ինչ է պատասխանել եւ այլն, հետո ունեմ հաճախորդների հետ ենթադրենք զանգեր, նույն կարող է իրանց օֆիս ենք շատ դեպքերում գնում, տեղում ենք աշխատում, հա, workshop-ներ ընթացքում, թիմակիցների հետ աշխատանք, հետո մենք նաև աշխատում ենք դրսի հաճախորդների հետ, այնպես որ շատ հնարավոր է, որ երեկոյան ժամերին էլ լինեն տարբեր, ասենք, միտինգներ, հա, online եւ այլն, եւ կարող է դու նստես միջև 1-ը, 2-ը, միջև գիշերը աշխատես, էլ չասեմ, եթե ինչ-որ նոր պրոյեկտներ ես սկսում, ունես խիստ ժամկետներ, այդտեղ կարող է 24 ժամը հերիք չլինի, և ոնց որ այդ արանքում ունես երկու փոքր բալիկ, որոնք քո կարիք ունեն, ես շատ, ու երբ որ մեկն էր դեռ, ինչ-որ չափով էլի հասցնում էինք, բայց երբ որ փոքրս է ծնվեց, հասկացա, որ այդտեղ ինչ-որ մի բան պետք է գլոբալ փոխվի։ Ինչ եմ անում ես, առաջինը, որ շաբաթ-կիրակի չեմ աշխատում, դա ոնց որ սենց տաբու եմ դրել, իմ առջևել, ամուսնուս հետ էլ պայմանավորվել ենք, որ ինչ ուզում ա լինի, աշխարհը շուռ գա, մենք չենք աշխատում շաբաթ-կիրակի, և նույնիսկ այդտեղ ձեզ կարող եմ ասել, որ իմ հենց հաճախորդներից մեկն է այդ հարցում ինձ օգնել,
ոնց որ Իսրայելից էր եւ բնականաբար ուներ 6 երեխա ու մի անգամ այտենց դեպք եղավ, որ իրանց ուեբսայթը ոնց որ խնդիրներ ուներ, չէր աշխատում, եւ ես ոնց որ շափատորով գրում եմ, զանգում եմ, ասում եմ, այսինքն խնդիր ունենք, բան ինքը չի պատասխանում, ներկա չի ոչ մի տեղ, ոչ մի ցանցերում, հա, սոցիալական թե email-ով չի պատասխանում, հետո երկու շաբթի ոնց որ ինքը արդեն երբ որ վերադարձավ աշխատանքի, ոնց որ այդ խոսակցությունը տեղի ունեցանք, ասեց Աննա, ասեց, տես դու ել ես մայր, դու ել ունես երեխա, իմ ասում է աշխատանքը երբեք ինքը բավարար չի լինում, ինչքան է դու անում ես, այնպես չի, որ այսքանը արեցի, հերիքա, վսյո, էլ կարամ չանեմ, այսինքն միշտ դու ավել ու ավել պետք անես, բայց միևնույն ժամանակ քո երեխաները քո կարիք ունեն ու իրենք շատ արագ են մեծանում, դրա համար դու քո համար հասկացի, որ նա քո այդ առաջնահերթությունը, հա, դու պետքա ունենաս ինչ որ ժամանակ, որը որակյալ ժամանակ լինի, որը դու տրամադրես քո ընտանիքին։ Ես իմ համար դա նամանատի իրանց այնտենց օրենքներով էլ եւ այլն, իրանք ոնց որ ունեն իրանց օրը, երբ չեն աշխատում եւ այլն, ու ոնց որ տեղից սկսվեց, ես էլ ասացի, դե տենցա տենցա, շաբաթ-կիրակի չեմ աշխատում, նվիրում եմ ինձ ընտանիքիս, իմ բարեկամներին եւ այլն, ընկերներին, ու նաեւ փորձում եմ այդ 7-ից 9-ը, հա, այդ գոնե 2 ժամը օրվա կտրվածքով փորձում եմ տրամադրել միայն իրանց տանը, հա, դուրս են գալիս, ման են գալիս, ինչ որ տեղ են գնում եւ այլն, որովհետեւ արդեն երբ որ իրանք քնում են, ես ազատ եմ, կարող եմ արդեն շարունակել աշխատանքով զբաղվել։ Այսպես բնականաբար երբ որ ունենում եմ երեկոյան տրեյնինգներ, այդտեղ նաև օգնում են տատիկները, գալիս են, նայում են, որպեսզի ես իմ տրեյնինգները կարողանամ անել, ցանկության դեպքում այդ ամեն ինչն է կարելի ակազմակերպել, ուղղակի նաև շատ կարևոր է, որ դու ինչ որ մի ժամանակ քո անձնական ժամանակ ունենաս, որպեսզի այդ կարողանաք վերականգնվեք, այսինքն ինչով եք սիրում զբաղվել, չգիտեմ, մեկը շոպինգ է գնում, մեկը սպորտով է զբաղվում, մեկը ուղղակի կարողա տանը մնաս ու ոչինչով չուզենա զբաղվես, ինչ որ այդ ժամանակը պետք է հատկացվի, որպեսզի այդ վերականգնողական աշխատանքը տեղի ունենա, որպեսզի այդ էներգիան ունենաք, շարունակեք ձեր գործը։ Ոնց որ ես էլ այդ իմ փորձում եմ այդ ժամանակ պարբերաբար հատկացնեմ ինձ համար, եւ մնացածը արդեն փորձում եմ այդ ձևով կազմակերպել։ Մի բան կարող եմ ասել, որ ես ամեն ինչը կարա տեղի ունենա եւ կարա արդյունք տա, թե աշխատանքը, թե ոնց որ ձեր ընտանեկան կյանքը, միայն այն դեպքում, եթե ձեր մտերիմները հավատում են ձեզ, հավատում են, որ դուք այդ ամեն ինչը կարող եք անել եւ ձեզ օգնում են, որպեսզի դուք ձեր գործի մեջ հաջողակ լինեք։ Եթե իրենք տեսնում են, որ դուք սիրում եք ձեր աշխատանքը, որ ձեր աշխատանքը ձեզ կոպիտ ասած ավելի լավն է սարքում, ավելի լավ մարդ է սարքում, ապա իրանք դա կհասկանան, իրանք ձեզ կաջակցեն եւ դուք ոնց որ դրա հաշվին էլ կանեք շատ ավելին իրանց համար։ Այսպես, այնպես որ մենակով դուք այդ ամբողջը չեք կարողանել, ձեր ընտանիքները պարտադիր ձեզ պետք է աջակցեն, որպեսզի դուք կարողանաք այս դժվար ճանապարհը, հա, այտենց աշխատող մայրիկի լավ ձևով անցնեք։